ունենք եւ մնացած կառույցների հետ, ովքեր որ այսօր Հայաստանում ես ոլորտում աշխատանքներ են իրականացնում, դա ԱՀԿ-ն է, դա Global Fund-ն է, դա ազգային պարտներներն են, ՁԵԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնը, ապահովության նախարարությունը, բայց ոնց որ ավելի շատ պատասխանատու ենք հենց այն միջոցառումների համար, որը որ իրականացվում է UNDP-ի կողմից։ Հիմնական ուղղություններն ու նպատակները այս ծրագրի, որոնք են Ռուսաստանի կողմից ֆինանսավորված ծրագրի։ Ինչպես նշեցի, ամենամեծ բաղադրիչը դա միգրանտների հետ աշխատանքն է, միգրանտների և նրանց ընտանիքների։ Մեր գործընկեր կազմակերպությունը, որ որ իրականացնում այդ բաղադրիչը, դա ՁԵԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնն է։ Ես խոսեցի հիմնականում միգրանտների բաղադրիչի մասին։ Այս առումով մենք որպես արդյունք դիտարկում ենք, որ բնակչության իրազեկվածությունը կբարձրանա այդ համայնքներում հենց ՄԻԱՎ-ի վերաբերյալ և հիվանդության վերաբերյալ, փոխանցման, կանխարգելման վերաբերյալ իրազեկվածությունը կբարձրանա։ Բացի դրանից, որպես արդյունք դիտարկում ենք, որ տեստավորում անձանց շրջանում կհայտնաբերենք հիվանդ մարդկանց, ովքեր որ ՄԻԱՎ-ը վարակագիր են, և այսօր UNAIDS-ի ամենամեծ շեշտադրումը կատարում է հենց բուժման վրա։ Շատ կարևորվում է այսօր հենց ՄԻԱՎ-ի բուժումը, ինչքան վաղ հայտնաբերենք մենք հիվանդներին ու վաղ նախաձեռնենք բուժումը, սկսենք բուժումը, այնքան ավելի կկանխարգելենք և իր մոտ հետագա բարդությունների առաջացում, ինչպես նաև ՄԻԱՎ-ի փոխանցումը արդեն կնվազեցնենք, այսինքն մարդը ստանալով հակառետրովիրուսային բուժում, ավելի հավանականությունը իջնում է, որ նա ՄԻԱՎ-ը կփոխանցի արդեն այլ մարդու, այսինքն որպես կանխարգելիչ միջոցառում է դիտարկվում բուժումը։ Եվ որպես արդյունք դիտարկում ենք, որ կհայտնաբերենք այդ մարդկանց, ովքեր որ ՄԻԱՎ են կրում ու կնախաձեռնվի արդեն իրանց մոտ բուժումը, իսկ այսօր գիտեք Հայաստանում ՄԻԱՎ-ի բուժումը անվճար է իրականացվում, ճիշտ է Global Fund-ի դրամաշնորհի շրջանակներում, բայց ՄԻԱՎ այսօր կարող են բուժվել ՄԻԱՎ վարակակիները բոլորովին անվճար։ Արդեն հայտնաբերվել են հենց այս ծրագրի շրջանակներում։ Որոշակի տվյալներ արդեն ունենք, ավելի շատ ճիշտ է հեպատիտ B-ի և C-ի առումով, բայց չէի ուզենա տվյալները այս պահին։ Չէ, ինձ ՄԻԱՎ-ն է հետաքրքրում, ՄԻԱՎ-ի դեպքեր հայտնաբերվել են։ Այս տարվա ընթացքում նախատեսվում է նման մի հետազոտություն, ինքը 2-3 տարին մեկ իրականացվում է, ինքը կոչվում է վարքագծային և կենսաբանական հետազոտություն ՄԻԱՎ-ի, ծրագիրը իրականացվել է մինչև հիմա, նման հետազոտություն պարբերաբար իրականացվել է ՁԵԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնի շնորհիվ, և այս տարի նախատեսվում է նորից այդ իրականացումը, բայց մեր ռուսական ծրագրի միջոցով ընդգրկվելու նաև միգրանտների խոցերի խումբ, այսինքն միգրանտների շրջանում իրականացվելու վարքագծային այդ հետազոտությունը, և բացի դրանից նաև կենսաբանական հետազոտությունը, այսինքն մարդկանց այդ հարցերն են ուղղվելու, թե իրենք ինչպիսի վարքագիծ են դրսևորում և դրսում օգտագործում են արդյոք կանխարգելիչ միջոցառումներ, թե չէ, տեղեկացված են ՄԻԱՎ-ի փոխանցման վերաբերյալ, թե ոչ, և բացի դրանից տեստավորման միջոցով է բիոլոգիական մասնակցողը, այսինքն միգրանտների շրջանը նորից տեստավորում է իրականացվելու ընտրանքի շրջանակներում և պարզվելու է տարածվածության տոկոսը իրենց շրջանում։ Խոցելի խմբերի հիմնական մեծ մասը միգրանտներն են, որոնք որ ըստ ստատիստիկայի, հա, աճել է թիվը միգրանտների շրջանում, միավարակման դեպքերը, ու հիմնականը գալիս է Ուկրաինայից և Ռուսաստանի Դաշնությունից։ Ունեցանք մեծ ծրագիր World Vision-ի հետ գրեթե 3 տարի, քանի որ Լորվա մարզում շատ մեծ քանակը ոնց որ այդտեղից էր միգրացիայի, և պայմանավորված էր նաև World Vision-ը, այնտեղ World Vision-ի հետ ծրագիրը, ու իրենք ունեին ոնց որ այնտեղ ADP-ի, իրենց մասնաճյուղներից մեկը, իրենց այդ համատեղ սկզբնականում մոտ 2 տարի աշխատեցինք 5 գյուղում, ավելի շատ ոնց որ ստատիստիկայով միգրանտ ունեցող, հետո վերջի 2 տարին ավելացավ նորից 5 գյուղ, ընդհանուր 10 գյուղի միգրանտների հետ, որ ինչ նկատի ունեք աշխատել ասելով, ինչ էի կանում, որոնք որ մեկնում են արտագնահատական աշխատանքի, իրենց հետ պարբերաբար
կատարվեց շատ վարժանքներ միավի փոխանցման ուղիների մասին, պաշտպանելության մեծ առումով իրազեկում իրենց, թե իրենք ոնց կարող են ապրել Ռուսաստանում, աշխատել, ապրել նույն կերպ և ոնց որ միջև իրազեկվել է, բայց իմանալով մի քանի նրբություններ, որոնք որ կարևոր են իրենց համար, որոնք որ պաշտպանեն իրենց միավից։ Իրենք այդ գիտելիքները չունեին, ձեր տպավորությունը ինչպիսին է, այն միգրանտները, որոնց հետ դուք աշխատել եք, թեկուզ հենց Լոռու մարզում, ունեին բավարար գիտելիքներ փոխանցման ուղիների մասին։ Ես կասեի ոչ, 99% մեր աշխատած միգրանտներից, ես կասեի, որ շատ դժվարությամբ մենք հասանք արդյունքների, բայց ունեցանք արդյունքներ, մարդիկ վարժանքների կերպով, տեսքով, ընկերական տեսքով, կամաց-կամաց մի քիչ դժվար է մտնել գյուղ ու ինչ-որ ներկայանալ, որ բարև ձեզ, մենք եկել ենք ինչ-որ միավի մասին խոսել, որոնք որ բնականաբար հասարակությունը միշտ մտածում է, որ դա մերը չէ, մեր հիվանդությունը չէ, թմրամիջոց օգտագործող մարդկանց կամ մարմնավաճառ, սեռական ծառայություն տրամադրող կանանց հիվանդությունը, բայց ոչ մերը, իսկ ընթացքում մարդիկ կարողացանք իրար հետ աշխատելով հասնել այն արդյունքին, որ ոչ մեկը սապահովագրած չենք դրանից ու կարելի է պաշտպանված լինել, կարելի է իմանալ փոխանցման ուղիները, ոչ թե կարելի է պետք է, և շարունակել կյանքը, քանի որ նրանք միևնույն է մեկնելու են, միևնույն է վերադառնալու են։ Ինչպես բոլոր կազմակերպությունները մենք էլ ունենք երազանք, որ մի օր մեր հասարակությունը վերջապես կլսի միավոր ապրող մարդկանց մասին իրենց կողքին ապրելուց ու զարմանք չի ապրի, դա կդիտվի որպես քաղցկեղով, ինչ-որ մի մարդ կամ չգիտեմ շաքարային դիաբետով, քանի որ հասարակությունը շատ է խարանում ու դա ճիշտ չի, դա չի։ Պարզապես մենք բոլորս պետք է հասկանանք, որ մենք ապահովագրաշ չենք ու նույն խարանողի, եթե իր բարեկամի, իր հարազատն է լինում կամ հենց ինքն է լինում, ինքը փորձում է հասկանալ կամ ուսումնասիրում է ինչ է դա իրենից ներկայացնում ու դա ոչ մի վտանգ չկա ու մարդիկ մեղավոր չեն դրա համար, ինքը ընդունում է, իսկ եթե դա իրեն չի վերաբերվում, իր հարազատը չի կամ հենց ինքը չի, ինքը փորձում է դատել։